Նախկին վարչապետ Հովիկ Աբրահամյանի մոնումենտի առանձնատունը, որ վերջերս վաճառվել էր 5 միլիոն դոլարով, կրկին դրվել է կալանքի տակ։ Գլխավոր դատախազ Արթուր Դավթյանը հանձնարարել է ազգային անվտանգության ծառայությանը ստուգել վաճառքի գործարքը և պարզել, ինչպես է քրեական գործով անցնող դղյակը հանվել կալանքից ու վաճառվել ընդամենը 2 շաբաթվա մեջ։ Բացի այդ, վարույթից հեռացվել է քննիչը, որը ճանապարհ էր հարթել առանձնատունը կալանքից հանելու համար։ Ավելի վաղ գլխավոր դատախազը հրապարակավ մեղադրել էր հակակոռուպցիոն կոմիտեին այս հարցում շտաբ որոշումներ կայացնելու համար։ Առայժմ մենք էլ ենք տարակուսած, որովհետև դա մեզ հայտնի չի եղել, և մենք հիմա ձեռնարկում ենք անհրաժեշտ բոլոր միջոցները, որպեսզի դրա բոլոր հանգամանքները պարզենք, իսկ մեղավորները դրա համար ենթարկվեն պատասխան։ Հակակոռուպցիոն կոմիտեի քննիչն է մեղավոր։ Դատարանն է այդպիսի որոշում կայացրել, դատական ակտը մեր կողմից բողոքարկվել է։ Գլխավոր դատախազության հաղորդագրությունը, սակայն, չի պատասխանում մի քանի հարցերի, նախ ինչու մինչև հիմա վաճառքից ավելի քան 1 ամիս անց կալանք չի դրվել 5 միլիոն դոլարի վրա, որը Աբրահամյանները ստացել էին առանձնատան վաճառքի դիմաց։ Գլխավոր դատախազությունից հայտնում են, որ այս ուղղությամբ դեռ միջոցներ են ձեռնարկում։ Մինչ այդ նախկին վարչապետը անարգել կարող է այդ գումարը օգտագործել։ Երկրորդ, ինչ է փոխելու առանձնատունը կրկին կալանքի տակ առնելու դատախազության որոշումը, փաստացի դա նշանակում է, որ նոր սեփականատերը չի կարող այն վաճառել կամ նվիրել, բայց որպեսզի այն վերադարձվի պետությանը, իրավապահները դեռ պետք է ապացուցեն, որ նախկին վարչապետը չարաշահել է լիազորությունները։ Այդ գործը քննվում է արդեն 3.5 տարի, սակայն մինչև հիմա օրվա գծված չի անգամ մեղադրյալների շրջանակը։ ԱԱՑ-ն գործա չէ հարուցված։ Այդ գործի հիմա կտեսնենք մենք դատախազության կամքը։ Իրականում այդ հարուցված գործի նպատակը իրավական վերջնարդյունք ունենալն է, թե դարձյալ ցուցադրական ձևական գործընթաց սկսելը, որով կքողարկվի իրական այդ գործընթացի բովանդակությունը, հանել գույքը կալանքից և ըստ էության իրականացնել վաճառք, փաստացի վաճառք, թե ձևական վաճառք ես չեմ կարող ասել։ Transparency International-ի հայաստանյան գրասենյակի իրավական հարցերով փորձագետ Հայկ Մարտիրոսյանը նաև հարց է բարձրացնում. արդյոք հակակոռուպցիոն կոմիտեի քննիչը, որը հիմա հեռացվել է վարույթից, գործել է ինքնուրույն առանց վերադասի հետ խորհրդակցելու։ Հատկապես Աբրահամյանների դեպքում միամտություն կլիներ այդպես կարծել, ասում է փորձագետը։ Պետք է առավելապես փնտրել երևի քաղաքական համատեքստ, որ քաղաքական վերին էշելոնում կայացված որոշումը իրավապահ համակարգով փորձում են, այսպես ասած, բերել այն դաշտ, որ հետագայում ասենք օրինակ վարույթ կարճվի եւ այլն, եւ սրանով ըստ էության կփակվեն հարցը, թե ինչպես ստացվեց, որ այդ գույքը կալանքից հանվեց, հետո վաճառվեց եւ այլն։ Իսկ այս պահի դրությամբ մեր ընդհանուր խնդիրը հետեւյալն է. պարզել իրականում քաղաքական կոնտեքստում ինչա տեղի ունեցել։ Եթե դատախազությունը տրամադրված է, որ տեղի ունեցել իրավախախտում եւ հնարավորություն ունի ցուցումներ տալով ուղղորդել ըստ էության քրեական գործը, ընթացքը, չեմ կարծում, որ հնարավոր չլինի բացահայտել իրականում ինչ է տեղ ունեցել, այդ թվում նաև գույքի ձեռքբերման ծագումնաբանության հետ կապված։ Իրավապահները դեռ 2018-ից հեղափոխությունից հետո քննում են, թե ինչպես են նախկին պաշտոնյաներն ու զինվորականները իրար մեջ բաժանել հաղթանակի զբոսայգին ու ինչ միջոցներով են այնտեղ թանկարժեք տներ կառուցել։ Հանգստի համար նախատեսված տարածքը 2000-ականներից վերածվել է ընտրյալների թաղամասի։ Հովիկ Աբրահամյանից բացի այստեղ իրենց շքեղ առանձնատներն էին կառուցել Երևանի նախկին քաղաքապետ, տրանսպորտի նախկին նախարար Գագիկ Բեգլարյանը, հատուկ քնչական ծառայության նախկին պետ Անդրանիկ Միրզոյանը, նախկին վարչապետ Կարեն Կարապետյանը, ՊԵԿ նախկին նախագահ Վարդան Հարությունյան ու տասնյակ այլ նախկին բարձրաստիճան պաշտոնյաներ ու գեներալներ, նրանցից որևէ մեկին, սակայն, առայժմ մեղադրանք չի առաջադրվել և դատարանի որոշմամբ որևէ մեկի գույքը մինչ օրս պետությանը չի վերադարձվել։